համարեք ծաղիկներ են ձեր։ Աղջկաս, Նարսիս, շնորհավորում եմ իրանք մարտի 8-ը լավ լինեն, ուրախ լինեն, երջանի։ Ո՞նց համարեք ծաղիկներ գնել կանգնի։ Գնոջս ու աղջկաս։ Եվ ի՞նչ կմաղթեք։ Մաղթում եմ առողջ տարի, հաջողակ տարի ու աշխարհին մեկ խաղաղություն տերի։ Թող առողջ լինեն, երջանիկ։ Իրանք մարտի 8-ն շնորհավոր լինեն։ Հասանցի աղջիկներին շնորհավոր մարտի 8-ը, ամենալավն իրենց ու որ իր երազանքը կատարվեն իրենց։ Միշտ ես ուշադրություն դարձրել եմ որ մտերիմներին, իմ փոխկանգնած գեղեցիկ սեռի ներկայացիչներին միշտ ուշադրություն դարձրել եմ, անկախ նրանից տոնա թե տոնչ։ Պրոստը տակել եմ նվիրում, հենց անենց ուղակի մտքիցս անցնում է, պարտադիր չի ծանում դլի կամ տոնը։ Մաղթում եմ բոլորին առողջություն։